Խոսքս վերաբերվում է Արամ Մանուկյանի հրապարակած տեսանյութի մասին, ժողովուրդ ջան։ Ամեն ձև ստուգված է մեր եղբոր կողմից, հավատացեք, եթե կարևոր ու ճշգրիտ այս ամեն ինչը չլիներ, չէր լինի հրապարակումը մեր Արամի կողմից ու չէր լինի հրապարակումը հիմա իմ կողմից։ Մի հատ ընդհանուր նայեք տեսանյութը ու խոսքը շարունակեմ։ Հայր ջան, սովորաբար նման վիդեոներ ես չեմ նկարում, երբ որ ինֆորմացիան չեմ ճշտում։ Խոսքը Հասմիկ Վարդանյան այս աղջկա մասին է, որը ունի ոսկրածուծի փոխպատվաստման խնդիր եւ բոլորիս օգնության կարիքը կլինի գումարով, լայքով, տարածելով, ամեն կերպ մի քանի միլիոն է պակասում, ընդհանուր գումարի չափը 26 միլիոն է, որից 6-ը պետությունն է ֆինանսավորելու, մնացած արդեն դուք օգնել եք։ Իսկ ովքեր որ չեն տեսել այս վիդեոն կտեսնեն, խնդրում եմ տարածեք, ամեն մեկս մի ձև օգնենք, կյանք փրկելու մասին է խոսքը։ Ես մինչև չստուգեի ինչքանով է ճիշտ, հիվանդանոց չզանգեի, չհետաքրքրեի, ամեն ինչը ճշտել եմ, դրա համար հանկարծ իմ հետևորդի, իմ հանդիսատեսի մի դրամը ծուռ չգնա։ Այնպես որ ժողովուրդ ջան, ես էլ ձեզ հետ կտարածեմ, ես էլ ձեզ հետ կօգնեմ, բոլորս միասին եկեք փրկենք կյանք եւ կխնդրեմ TikTok-ով դոնատ անողներին մեկ օր մի արեք այդ մարդկանց դոնատ, կարծում իրանք դեմ չեն, չնայած դեմ կլինեն, բայց խնդրում եմ ճիշտ ուղղեք այս մի օրը դոնատ արեք, այս աղջկան կյանք փրկեք, որտեվ ում որ դոնատ անում եք, դուք էլ գիտեք, դրանցից շատերը հետո ձեզ ուրանում են։ Շնորհակալություն բոլորիդ ուշադրության համար, Հասմիկ ջան, եղիր առողջ, համոզված եմ, որ ամեն ինչ բարեհաջող է ընթանալու։ Դե հայր ջան, տարածում եմ, գնացինք։ Բոլորիս միասնականության կարիքը էս պահին կա, ազգս, աշխարհի որ ձերում էլ լինեք, այն իմ քուր աղբերները, որ միշտ ինձ ասում եք, ինչով քեզ օգտակար լինենք, ինչով քեզ կողդ լինենք, հայրս յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր մարդ մեզ համար մեր ազգից շատ կարևոր է։ Հասմիկ Վարդանյանին կյանքը փրկել է պետք։ Կարաք լինեք իմ, Արամի, մեր կողը նրանով ու ձեր կողը, մեր ազգի կողը նրանով, որ հենց հիմա այս մեր աղջկան օգնենք։ Շատ արագ է պետք էս ամեն ինչը։ Ներքևը վիդեոյի թողնում եմ սաղ տվյալները, հաշվի համար, մյուս եւ այլ եւ այլն։ Խնդրած կլինեմ ամեն մեկիդ ձեր հնարավորության սահմաններում օգնած լինել։ Վիդեոն անխնա տարածեք, վիդեոներ սարքեք, ովքեր որ զբաղվում են նման բանով, շատ արագ է պետք խնդրանքս սրա մասին է, շատ շտապ։ Որոշակի գումար է պակասում ու պետք է հավաքվի այդ ամեն ինչը։ Կանխավ բոլորիցդ շնորհակալ եմ, միասնական լինելը մեր կարանք հենց այս պահին էլ ցուցաբերենք մեր Հասմիկ Վարդանյանի կյանքը փրկելով։ Սեր ու հարգանք ձեզ բոլորիդ, Արամ ջան, շնորհակալ եմ, որ հրապարակեցիր այսքան կարևոր տեսանյութը։